Մոգոլիա ժինվալի սրծմուն է բուլի բեսիկ բուզալածիս ծխեդարի գույան գամիտ տխեշի իպով ես ինպորմացիաս ուկե ադաստորևս դուշատիս գամգաբելի։ Կրալովիս մոտև իջեր գվել աստույսուցնոբիր չպատ Անդրոյստույս մոգուլիս ծխեդարի թպիլիշիա գադմոսոն է բուլի գվամս էկսպերտի զավուտարդեպա։ Չյենի գադեմղեպիչ գուպի մուշաոպս դիլիդան ժինուալ շի ախլա գյորգի մանջավույծ է չագորդույվա շեմտխովիս ադգելիդան Ժինուալիս գամգեղովաշի, արձերթի թանամշրոմելի անցոտիստույս առին պոխտա, չոն վեսատը գսավուբրեպոտ ժինուալի լերս, մատ բեսո բուզալի խասիտիտատ ես ուաղրիսատ արգծեսի էրպիրովն է բատ, դա մատ հեջույս դոնդեզ կիարաղթ, առանայիր ինպորմացիատու, ռա շեիձ լեպա գամխտարիխով միսիմ կրելովիս միզեզի, ռոգործ ժինուալի Համադայում սկրելովի շեսախը տխես դիլիտ գայիգ ես, մետի սխայի ինպորմացիա ջեջորովիտ չույն արգագուաչնիա, էրտադերտ ասա ջինուարելև գյունեբիան էրիս, թավոտ մկրելի շեսախը, կրելովա շեջում տանիլի շեսախը, ռոգործիսին Ինպորմացիա գագույգում ամստան կավշիրովիտ, թումցա պոլիցիելի մեմա գվիրչի եսրով միգույ մարդա շինագասակվատեր սամունիստուս պրեսսախուրիստույս, հետի անցութիսույս խա ինպորմացիա ջեջրովիտ արգակ, չույն ուրջեպի գամոշոյովիշի շեմոգ տավազևտ սխա դետալեպս հասաց շեղջրոպտրում գավի գոտամսը։ Մատլովս գիյորգի վելի չեն գանախալ ինպորմացիաս գիյորգի մանջավիզիս պիրդապրի չորդոդամոնքտարիշ սղեպու պրովրծելի դախալի դետալեպ